միասին հակաս չկվյարք եք, ժողովուրդյան, առանձին, առանձին, երկուսն էլ արժանի են, և հիմա ձեր հերթնա, ժողովուրդ, ձեր հերթնա ապացուցելու, որ դուք կանգնած եք արդարության համար, և դուք պայքարելու եք արդարության համար, շատ բան չենք ուզում ձեզանից, ասում ենք, մենք կանենք, Ծառուկյան դաշինքը կանի, ձեզանից մի բան ենք ուզում, երկու րոպե, ընտրատեղ ամասում, վճռականություն ու խիսախություն, երկու րոպե, ընտրատեղ ամասում, թասի բու արժանապատվություն, երկու րոպե, ընտրատեղ ամասում, թող ձեր աչքի առաջ, կանգնեն նաև, ապրիլյան պատերազմում զոհված, 102 մեր հերոս տղաները, ում երազանքը մնաց կիսատ, ում կյանքը մնաց կիսատ, ժողովուրդ, հիշում եք ապրիլի 3-ին, 5 ժամ հրադադար հայտարարվեց, երկու կողմերից դիակները հավաքելու համար և այդ դիակները նկարվեցին։ Միքայելը ինձ հետ եղել է Եվրոպայի խորհրդում, շատ տղամարդիկ չկարողացան նայել, ես պարտավոր էի նայել, պարտավոր էի նայել, մեր խոշտանգված, անարգված, գլուխները կտրած, դաստակները կտրած, աչքերը հանած հերոս տղաներին, ինձ համար հեշտ էր, որպես մայր և կին, նայել այդ ամեն ինչը, ոչ, բայց ես պարտավոր էի, որպեսի միջազգային կառույցներում ասեի, տեսեք, իդեմս Ալիևի, դուք ինչ հրեշի հետ գործ ունեք, ժողովուրդ, ապրիլի 2-ին, դուք պետք է քվյարկեք նաև, այդ երեխեքի համար, այդ երեխեքի համար, ովքեր գնացին, մեր ու ձեր խաղաղությունը պաշտպանելու, որտեղ իրանց երեխեքը սահմաններում չեն կանգնում և չեն կանգնելու, քանի դեռ էս իշխանությունն է, մեր ու ձեր երեխեքն են սահմաններին կանգնելու, իրանց երեխեքի խրամատը Փարիզն է, մեր ու ձեր երեխեքի խրամատն է առաջնագիծը, ժողովուրդ, նաև այդ հանուն այդ երեխեքի, խնդրում եմ ձեզ, հորդորում եմ ձեզ, գնում ենք, քվյարկում ենք այն քաղաքական ուժին, որը ասում է, ես գալիս եմ իշխանությունը ժողովրդի վերադարձնելու համար, ժողովուրդ ջան, մեկ էլ իշխանական պրապիրկաներում աճացրած տարբեր ընդդիմադիր գազեր կան, որ հասկացել են, որ իրանց համար ելք այլևս չկա, ես իմ անուն ու պատիվը չեմ վաճառում, ես կանգնած եմ իմ ընկերների հետ և ամենայն պատասխանատվությամբ ասում եմ, նախ մենք գնում ենք վերցնելու բացարձակ մեծամասնություն, բայց աստված չանի, եթե չստանանք 50 գումարած մեկ, ստանանք 47 կամ 48%, մենք ենք որոշելու, որ քաղաքական ուժին հրավիրել կոալիցիա, մի ուժի չենք հրավիրելու, դա հանրապետական կուսակցությունն է, բայց հիմա մենք նման հարդ չենք էր քննարկում, որովհետև մենք գնում ենք հաղթելու, մենք գնում ենք իշխանությունը ժողովրդին վերադարձնելու, ժողովուրդ, դու հզոր ես, ժողովուրդ, դու հերոս ես, և դու պիտի ապացուցես, որ ապրիլի 2-ի իշխանափոխությամբ մենք ձեզ հետ միասին դնելու ենք նոր Հայաստանի, արդար ու բարգավաճ Հայաստանի առաջիկ քարը, քայքայեց երկիրը, այսօր մենք տնտեսական, սոցիալական, իրավական բոլոր բնագավառներում ունենք ճգնաժամային վիճակ, ունենք փլուզում, բայց այդ կուսակցությանը չի հաջողվի ժողովրդին ծնկի բերել, դա բացառված է, մեր ժողովուրդը հզոր է, և մենք իմ գործընկերոջ Նահեր Զորաբյանի հետ միշտ ասում ենք բոլոր վարչապետներին, բոլոր պաշտպանության նախարարներին, հասմենք լսի ընկեր, այն նախարար, այ վարչապետ, ուրեմն առաջնագծում ես եմ անձամբ ասել, չես կարողանում ցույց տաս, որ մի բարձրագույն պետական պաշտոնյայի զավակ առաջնագծում ծառայում է, կարող եք ցույց տալ թե չէ, ուրեմն ինչու եք դուք ուզում անապահով ընտանիքի երեխայի հոգին կոտրել, ոգին կոտրել, իհարկե չեն կարող, նրանք հերոսներ են, բայց թող բռնեն մեկի ականջից դրանց զավակների, բերեն եթե ցույց տան, որ ծառայող կա, դրանք ունակ չեն դա անելու, որովհետև նրանք այլևս ժողովրդ